Հենց այսպիսի տեսք ունենա Գյումրու վարտանանց հրապարակում կառուցվող բեմահարտակը, որտեղից հունիսի 25-ին պատարագը մատուցի Հռոմի Ֆրանցիսկոս Պապը։ Ֆինանսավորումն իրականացնում է հայ կաթողիկոս Սրբոս Նահատակաց եկեղեցին, աշխատանքները կավարտվեն հունիսի 21-ին։ Լինելու է եկեղեցի մի կառույց, ունենալով 22 մետր լայնություն, 12 մետր բարձրությամբ եւ 12 մետր խորությամբ, որի վրա շուրջ 100 ուրեմն մարդիկ են լինելու։ Տեղադրվելու է խորանը 2 մետր 90 բարձրությամբ եւ նաեւ հայկական մի խաչքար։ Սուրբ պատարագին վարտանանց հրապարակում կարողանա հետևել շուրջ 23,000 հավատացյալ։ Հիմնական ցուցակներն արդեն կազմված են։ Պատարագին շուրջ 3,000 ուխտավոր ու բազմաթիվ հյուրեր են մասնակցելու աշխարհի տարբեր երկրներից։ Ընթացքում նաեւ պատրաստվել են հրավիրատոմսերը, որոնց որ պիտի մուտք գործեն հրապարակ։ Հիմա վերջի արդեն այդ աշխատանքներն են կատարվում ցուցակների ճշգրտումը։ Հիմնականում գրեթե արդեն ավարտում է հասված։ Երբ 2015 թվականին Հռոմի Պապը պատարագ մատուցեց Վատիկանի Սուրբ Պետրոսի տաճարում եւ կոչ արեց ճանաչել ցեղասպանությունը, Հայաստանը հայտնվեց աշխարհի ուշադրության կենտրոնում։ Ընդամենը մի քանի օրից մենք կրկին կլինենք իրադարձությունների կիզակետում։ Հռոմի Պապի այցը Հայաստան, հատկապես Գյումրի, շատ կարևոր նշանակություն ունենա իմ կարծիքով, քանի որ համաշխարհային բոլոր լրատվամիջոցների կենտրոնում կլինի, նրանք բոլորը կլուսաբանեն եւ հենց իզուր չինը գալիս Հայաստան, քանի որ հենց 301 թվականին Հայաստանն է առաջինը ընդունել քրիստոնեությունը որպես պետական կրոն։ Բոլոր դեպքերում Հռոմի Պապի ձայնը բոլոր տեղերում բարձրաձայնված է, ինձ թվում է նաև ցեղասպանության հետ կապված ինչ-որ հարց կլուծի։ Ֆան համբեր սպասում ենք նրա այդ դեպի Գյումրի, անպայման կմասնակցենք այցին եւ դա ինչ-որ բանով կօգնի Գյումրին, ինձ թվում է։ Միանշանակ մեզ անպայման պետք է Հռոմի Պապի այցելությունը, նրա աղոթքը, նրա պատարագը, որի ներկայացնենք։ Սրբազան քանապետ այցելությունը Հայաստան նամանավան թե Գյումրի պիտի որ մեծ արձագանք ունենար, եւ բոլորն էլ պիտի փափագեին նրա օրնությունը ստանալու համար։ Սա եւս մեկ ազդակ է իր ներկայությամբ Հայաստանում, մեկ անգամ եւս ուշադրություն հավելելու համայն մարդկությանը Հայաստանի եւ մասնավորապես Գյումրի քաղաքի վրա։ Հռոմի Պապի այցելությունը Հայաստան կլուսաբանի շուրջ 120 լրատվամիջոց աշխարի գրեթե բոլոր երկրներից։ Սուրբ պատարագը հունիսի 25-ին ուղիղ եթերով կհեռարձակվի Վատիկանի հեռուստատեսությամբ, իսկ մինչ այդ հունիսի 24-ին Գյումրու Սրբոս Նահատակաց հայ կաթողիկե առաջնորդանիստ եկեղեցում տեղի կունենա գյումրեցի Մերի Մկրտչյանի մենահամերգը, երկակցությամբ Սրբոս Նահատակաց եկեղեցու Ալաշկերտ հոգևոր երգչախմբի, որը կհեռարձակվի Շիրակի հանրային հեռուստատեսության ուղիղ եթերում։ Ալիսա Հակոբյան, Արմանգա Սպայրյան, Օրագից։